Կարծում եմ կատարվում է, եթե դեռ տվյալանձը իր հաթորեն նստած է, կատարվում է, եւ դա ողբերգություն է ինձ համար, որովհետեւ ես, ինչպես նաեւ դուք, մենք 88-ի սերունդ ենք, մենք շփացած սերունդ ենք, երբ որ կարողացանք բոլորս առանց զենքի, առանց կանոնավոր բանակի դուրս գալ հրապարակ, զգալ 75 տարեկան երկաթե վարագույրի դեմ, մի բուր Հայաստան, ուխտել, հաղթել, ոչ թե կոնկրետ հաղթել, հաղթել մեր պահանջը իշխանելով աշխարհին, եւ որը եւ շուխթայական ռեակցիա եղավ ամբողջ սովետի պատմության մեջ, գիտեք, բոլոր պետությունները այսպես սկսեցին գլոբ բարձրացնել իրենց անկողության համար, մենք եղանք օրինակ, եւ այսօր այս վիճակը ինձ համար անհասկանալի է, ինձ համար անհասկանալի, այսինքն եթե հեղաշրջում արվեց Facebook-ով, այսօր միտինգներին են ուզում Facebook-ով մասնակցել բոլորին են մարդիկ, ովքեր որ դեմ են այս հեղաշրջման հետևանքներից հետո արդեն իրենց առաջին նախընտրությանը, ինչով որ մայիսին դուրս եկան հրապարակ, հիմա զգում եմ, որ սխալը, բայց արարում են դուրս գան, սխալը դա չի լինում, այդպես նստած տանը չի կարող փոխվել ինչ-որ բան, և երկիրը ծախածները չեն կարող իրենց աթոռներից պոկվել և հեռանալ, չի կարելի նստել եւ այդպես տոլերանտ ասել, հա ինչ լավ է խոսում, ես ինչ է կամ ինչ վատ է խոսում, այն ինչ կամ ինչ լավ է հագնված, ես ինչ ինչ լավ, այո, ես ինչ, այսինքն որևէ ըստ էության որևէ օրդքում ես չեմ տեսնում, որ ինձ վարկացնում եւ շատ մտահոգում եմ եւ վախենալու է այս ամեն ինչը, ամեն օր մի քիչ Հայաստան ենք կորցնում, մի քիչ չէ, արդեն այս պրոգրամը մի քիչ չէ, ամեն օր հիմա, որտեղ արդեն կորցրին Արցախս, կորցրին, որը անբուժելի հիվանդություն նման բան է, մի խոսքով։ Ինչ եք կարծում, ինչ եք ակում կարում 20-ին, ինչ է սպասում, ինչ-որ կոչ ունեք 20-ի հետ կապված։ Իհարկե, կոչս հարցն է, դու դուրա գալիս ես վիճակը, դուրա գալիս ես անարժանապատիվ վիճակը, որ միշտ հաղթանակած ենք եղել, միշտ երկու պատերազմ հաղթած, հաղթած սերունդը մենք, որ օրինակ էինք, բոլոր խնդիրներով ծառացած, բոլոր խնդիրներով, բայց մենք ունեինք կանոնավոր բանակ, մենք ունեինք բանակ, որը այսօր լուսարում են, որովհետև իրենց համար կարևոր չի բանակ ունենալը, մենք ունեինք դպրոց, քիչ թե շատ ծրագրերով, որ ներմուծում էին, մենք էլ շատ հարցերում, հենց Արցախի շուրջ կոմպրոմիսների գնալու համար այդ ծրագրերը ընդունում էինք, այսինքն դուք շատ լավ գիտեք այդ ամեն ինչը ոնց արվել, եւ այսօր խեղում են ծրագիրը դպրոցական, եկեղեցին, որը միշտ եղել է, երբ որ պետականություն չենք ունեցել, նույնիսկ եկեղեցի ենք ունեցել, քարկոծում են եկեղեցին, ես ովքեր են սրանք, ինչ կապ ունեն իմ հետ, ես հայ եմ, դուք հայ եք, հայեր են այստեղ, ինչ կապ ունեն այդ արարածները մեզ հետ, մեր երկրի հետ, որ պիտի գան, իրենք օտար են, որովհետև բնիկ նման կերպ չի կարող վարվել, կամ պիտի հուդա լինես, որ 30 արծաթով ծախես երկիրդ, կամ պիտի լինես օտար, որը կասես, այ ինչ վատ արարք է անում, բայց որն է ձեր կարծիքով, որն է, թե չի բացառում երկուսը միասին, երկուսը միասին կարծում եմ, նայեք, եթե օտար չեն, դա սարսափելի մեղքի տակ են, սարսափելի մեղքի տակ են, 5000-ից ավել զոհ երեխի, Արուննա իրանց ձեռքերի, բոլորը, ոչ միայն մարդիկ, ովքեր որ հասցրին այդ ամեն ինչը, այդ վերջակետին, այդ վերջաբանին, այլ մարդիկ, ովքեր որ աջակցում են այդ ամենին, բոլորը անխտիր, ովքեր աջակցում են այսօրվա իշխանությանը, մասնակիցն են այդ երեխի կոտորածի։ Կարելի է դրան ավելացնել երեք էլ, որ Արյունն էին տալիս Նիկոլ Փաշինյանին, որ ինքը մնա, էլի մասնակից են, թե կարող ենք ներողամտաբար վերաբերել, գիտեք մարդիկ կան, նայեք, ես դատավոր չեմ, խաբվեցին երեկվա, նկատի ունեմ, երեք տարի առաջվա, երեք տարի առաջ, երկու տարի առաջ, նկատի ունեմ, նայեք, ես դատավոր չեմ, բայց մարդ ունի այդպես մի գործոն, այդպես մի մարմին ունի, որը պետք է աշխատի, ինքը դրա համար է ստեղծված, դա կոչվում է ուղեղ, երբ որ դու այնքան ես հարգում քեզ, քո խոսքը, քո կարծիքը, որ դու ցույց չես տալիս, որ քեզ մանիպուլացնեն, որ քեզ ցույց չես տալիս, որ քեզ գցեն մեղքի տակ, ասելով որ դու հպարտ ես, որտեղ հպարտությունը մեղք կա արդեն, այդ տղան մեղք ներմուծելով հասարակության մեջ, ներ մեղք բարձրաձայնելով եկավ, հպարտը որն է, ոնց էլ մի հատ կոչ էր անում այդ հպարտությունը, ասես հպարտը որն է, հողի հետ աշխատող մշակը հպարտ է,
Չէ, ինքը հողի հետ աշխատող է, իր հողին կապված ամեն ինչով։ Ինքը ոչինչ չի ծախում, ինքը հողը մշակում է, որպեսզի պտուղ ստանա, այդ պտուղը ծախի, իր ընտանիքին հանապազորահացը վաստակի, հպարտը ո՞րն է։ Դուք ամենամեղ բանը ասեցիք, հա, հպարտ, որովհետև դա ես այդ մեկն եմ ուզում ասել։ Այս անձը եկավ իշխանության, ես շատ հաճախ եմ ասում, ծայրից ծայր մերժել, մորթել, փռել, մարդ, որը ոչ մի օգուտ է ձեզ չի տալու, պատել, խեղել հերոսներին, վարկավեկել հերոսի կերպարը, այս ամեն ինչով